Շնորհակալություն պարոն Վանյան, այժմ ես խոսքը ուզում եմ փոխանցեմ Այրվածքաբանության ազգային կենտրոնի տնօրեն Գևորգ Սիմոնյանին, ով ժամանակավորապես գործուղվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն որպես ինֆեկցիոն մասնաճյուղի կառավարիչ եւ պարոն Սիմոնյան, հիմա տեսեք, ես էլ կորոնավիրուսով վարակված լինելով կանգնած եմ այստեղ, կարծես բավականին առույգ. Եվ խնդիրն այն է, որ ըստ էության մեզանում հիվանդության վտանգավորության գնահատականը հանրային պատշաճ մակարդակի վրա չէ։ Եվ մարդիկ ուղղակի լրջությունը պատշաճ ձևով չեն գնահատում։ Ես խնդրում եմ նկարագրեք այն դեպքը, երբ որ մարդը սովորական վիճակից հարցնում է արդեն մահամերձ վիճակի եւ ընդհանուր մենք ունենում ենք արդեն ունենք 157 մահ առնվազն կորոնավիրուսից, այսինքն որպեսզի մեր հայրենակիցների համար հասկանալի լինի, որ վիրուսի արդյունքում կարելի է սովորական աշխատանքային վիճակից շատ արագ հասնել անգիտակից վիճակի եւ հասնել մահամերձության։ Համեցեք։ Հարգելի քաղաքացիներ, մինչև պարոն վարչապետի նշած դեպքերին անդրադառնալը կցանկանամ բազմիցս ասված, բայց եւս մեկ անգամ կցանկանամ նշել այն քաղաքացիների խումբը, ովքեր գտնվում են ռիսկային բարձր խմբերում։ Այդպիսիք են տարեցները, սիրտանոթային, էնդոկրին, լյարդ երիկամային եւ համակարգային հիվանդություններ ունեցող քաղաքացիները։ Պարոն վարչապետի ասացի համատեքստում կցանկանամ պատմել, կիսվել մեկ պացիենտի հետ պատահած դեպքով, ով Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն ինֆեկցիոն մասնաճյուղ տեղափոխվել էր դեռևս ապրիլի 13-ին, մինչ այդ նա ուշ էր դիմել բուժօգնության պարզապես, մեկ շաբաթ ուշ էր դիմել բուժօգնության եւ արդեն մեզ մոտ տեղափոխվել էր երկկողմանի ծանր թոքաբորբով։ Ապրիլի 15-ից վերջինս գտնվում է թոքերի արհեստական օդափոխության սարքին միացված, մինչ օրս մոտավորապես 50 օրից ավել միացված է թոքերի արհեստական օդափոխման սարքին։ Բուժաշխատողները անում են հնարավոր ամենը եւ անհնար ամենը վերջինիս կյանքը փրկելու համար։ Խոսելով բուժաշխատողների մասին, ուզում եմ ասել, որ բուժաշխատողները արդեն մոտ 3 ամիս է աշխատում են գերլարված եւ ծանր ստրեսային պայմաններում եւ քաղաքացիների կողմից անպատասխանատու վարքի շարունակաբար ցուցաբերումը վերջիվերջո բերելու է բուժաշխատողների հյուծմանը եւ հիասթափեցնելու է նրանց։ Ամբողջացնելով նաեւ ուզում եմ ասել, որ ցավալի է, որ մինչ օրս կան մարդիկ, խմբեր, ովքեր չեն հավատում հիվանդության գոյությանը կամ անլուրջ են վերաբերվում ստեղծված իրավիճակին երկրում, մինչդեռ մենք բոլորս բուժաշխատողներս ամեն օր ականատեսն ենք լինում բազմաթիվ մահերի, ողբերգությունների, մահանում են մարդիկ, քաղաքացիներ, ընտանիքներ երբեմն։ Այսքանը։ Ես ուզում եմ արձանագրել, որ ըստ էության առողջապահության համակարգը մեր առաջ անընդհատ այդ խնդիրը դնում է, որ պետքա օր առաջ գնալ համընդհանուր սահմանափակումների եւ այդ հարցը պարետատան գրեթե ամենօրյա ռեժիմով քննարկվում է, բայց ինչու՞մ է խնդիրը, հարգելի հայրենակիցներ։ Խնդիրը հետեւյալն է, որ մենք արդեն այդ սահմանափակումների շրջանը տեսել ենք եւ տեսել ենք, որ այդ սահմանափակումների շրջանը բերում է շատ լուրջ, գրեթե աղետալի տնտեսական հետևանքների, գրեթե աղետալի սոցիալական հետևանքների։ Մենք ըստ էության 100 միլիարդ դրամ տնտեսական եւ սոցիալական աջակցության հնարավորություններ ենք ստեղծել նախորդ շրջանում, բայց նաեւ պետք է հասկանալ, որ պետության հնարավորությունները անսահմանափակ չեն եւ մենք կարող ենք այդ նորից փակվելու արդյունքում հայտնվել այնպիսի տնտեսական ճգնաժամի առաջ, որ երկար տարիներ չկարողանանք հաղթահարել։ Սա իսկապես օրհասական եւ պատասխանատու պահ է, որը մեզնից յուրաքանչյուրից
պահանջում է առանձնահատուկ պատասխանատվություն, բայց մյուս կողմից իրավապահ մարմինների վրա է դրվում առանձնակի պատասխանատվություն, որոնք պետք է ի վիճակի լինեն բավարար կոշտություն եւ չորություն ցուցաբերել այս իրավիճակը կարգավորելու եւ կարգապահական կանոնները, հակահամաճարակային կանոնները պարտադրելու համար բոլոր այն դեպքերում, երբ որ դրանք կամավոր չեն պահպանվում։ Հիմա ես